Իրանի նավթի նախարար Ջավադ Օջին հայտարել է, որ երկիրը պատրաստ է թուրքմենական գազը Հայաստան փոխադրել Սվոփ համակարգի միջոցով։ Այս մասին նա հայտարել է ամփոփելով Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի հետ հանդիպումը։ Թուրքմենստանից Հայաստան գազի փոխադրման շուրջ բանակցությունները սկսվել են և մենք շուտով այդ առումով լավ արդյունքների կհասնենք երկրի գազային ցանցի բարձր թողունակության շնորհիվ։ Այսօր բանակցությունների ընթացքում ձեռք են բերվել լավ պայմանավորվածություններ գազի նավթաքիմիական արտադրանքի արտանման ավելացման և փոխադարձ կապերի համակողմանի զարգացման վերա վերաբերյալ, ասել է Օջին։ Սանոսյանի հետ հանդիպման ընթացքում Ջավադ Օջին պատրաստակամություն է հայտնել Իրանի գազի ազգային ընկերության կողմից ավելացնել գազի արտանումը հարևան Հայաստան։ Մոսկվան չի բացառում Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների առկա ձևաչափով երկկողմ հանդիպման անցկացումն, այդ մասին 10-ին հայտնել է Ռուսաստանի փոխարտ գործնախարար Անդրեյ Ռուդենկոն։ Մենք շարունակում ենք համագործակցված աշխատանքը բոլոր մակարդակներում 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի ամենաբարձր մակարդակով երկկողմ պայմանավորվածությունների իրականացման համար։ Առաջնորդները մշտական կապի մեջ են, մենք չենք բացառում, եթե նման անհրաժեշտություն առաջանա դեմ-առ-դեմ հանդիպման կազմակերպում, ասել է նա։ Խծաբերդում գումարտակի հրամանատարի կողմից մարտադաշտ ինքնակամ լքելու հրամանը չկատարելու և ծառայության նկատմամբ պամփույթ վերաբերմունք ցուցաբերելու վերաբերյալ քրեական գործն ուղարկվել է դատարան, այս մասին տեղեկանում են գլխավոր դատախազության տարածած հայտարարությունից։ ԱՂԻ-ին մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 356-րդ հոդվածի 3-րդ մասով, 380-րդ հոդվածի 1-ին մասով և 376-րդ հոդվածի 3-րդ մասով նախաքննություն ավարտվել է։ Նախաքննության օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազը հաստատել է մեղադրական եզրակացությունը և քրեական գործն ուղարկել է Սյունիքի մարզի հանրավարության դատարան ըստ էության քննելու։ Քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում քրեական օրենսգրքի 316-րդ հոդվածի 1-ին մասով հարուցված քրեական գործի շրջանակներում իրականացվում են քնչական և դատա իրավական այլ գործողություններ, քաղաքական ընդդիմության հավաքների մասնակիցների կողմից ոստիկանության աշխատակցի նկատմամբ բռնություն գործադրելու դեպքի անգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախնական տվյալներով ժամը 8:30-ի սահմաններում քաղաքական ընդդիմության կողմից կազմակերպված նախաձեռնության մի խումբ մասնակիցներ Կիևյան փողոցի 15 հասցեի մոտակայքում փակել են ճանապարհը, խոչընդոտելով այլ քաղաքացիների ազատ տեղաշարժը։ Նշված վայրում ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակիցներն իրականացնելով հասարակական կարգի պահպանություն հորդորել են բացել ճանապարհը, փորձելով նրանց հեռացնել ճանապարհից, որի ընթացքում նախաձեռնության մասնակիցներից երկուսը ձեռքերով հարվածներ են հասցրել ծառայություն իրականացնող ոստիկանի կրծքավանդակի շրջանին, ինչի արդյունքում վերջինս կորցրել է գիտակցությունը։ Ձեռնարկված անհրաժեշտ միջոցառումների արդյունքում պարզվել է ոստիկանի նկատմամբ առերևույթ բռնություն գործադրած անձանցից մեկի ինքնությունը, ով քաղաքացի Իգոր Յուրիի Խաչատրովն է, վերջինս ձերբակալվել է իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու կասկածանքով։ Շվեդիան ստորագրել է հյուսիսատլանտյան դաշինքին անդամակցության հայտն, այդ մասին հաղորդում է կազմակերպությունում երկրի ներկայացուցչության Twitter-ում։ Անցյալ տարվա վերջին Շվեդիայի կառավարող սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը հայտարել էր դաշինքին անդամակցության հայտ ներկայացնելու որոշման մասին, նշելով, որ դրան հավանություն տալու դեպքում Ստոկհոլմը հանդես կգա երկրի տարածքում միջուկային զենք և ռազմաբազաներ տեղակայելու դեմ։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Կարեն Գիլոյանը մեծ սպասելիքներ ունի Երևանում կայանալիք Եվրոպայի առաջնությունից։ Մենք ունենք շատ զորեղ բռնցքամարտիկներով հագեցած թիմ, ներկայացված ենք լինելու բոլոր 13 կիլոգրամ քաշային կարգերում և մեր բոլոր ուժեղագույն մարզիկներն այս թիմում կան։ Շնորհակալ եմ տղաներին ամբողջովին նվիրվելու և նախապատրաստվելու համար, լրագրողների հետ զրույցում ասել է Գիլոյանը։ Վերջինս առանձնացրեց, որ Օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Հովանես Պաչկովը որոշում է կայացրել մասնակցել Եվրոպայի առաջնությանը, որը լրջագույն որոշում էր իր համար, հաշվի առնելով այն, որ ինքը մենամարտեր է անցկացնում պրոֆեսիոնալ ռինգում եւս։